Բարեցեց Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Արցախի արդարություն խմբակցության պատգամավոր խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանի շնորհակալություն պարոն Գալստյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գալստյան, երեք բավական թեժեր գիշերը, որովհետև վարչապետը Հայաստանի Հանրապետության հանդես եկավ հերթական գրառմամբ, նշելով, որ առաջնագծի զինվորներին սպասում է Երևանում վերջնականապես լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը։ Դուք վերադարձել եք Ստեփանակերտից և ավելի մոտ էիք, հա, առաջնագծին, ինչ տրամադրություններ է այնտեղ և ովքեր են պատրաստում գալ և ինչ օրակարգով։ Ինչ չի թվում, թե առաջնագծում որերից է մեկը այսօր համամիտ էր այս իշխանության կայացրած որոշումների հետ, որովհետև այսօր իշխանությունները փորձում են Հադրութի, Շուշիի հանձնումը որակել որպես Ստեփանակերտի փրկություն, այն դեպքում, որ բոլորս գիտենք առ այսօր, թե ինչ է կատարվել, թուրքը քայլելով եկել հասել է Շուշի, սրա տակ շատերը շատ բան են հասկանում և ոչ թե ոչ այսօր, ոչ վաղը, ոչ մեկ լրիվ պատկերացում չունի, թե ինչ է կատարվել, ժամանակ ամեն ինչ իր տեղն է դնելու, բայց այսօր մենք ունենք մի այլ խնդիր, որ վաղը մենք չթույլ չտանք պարտված իշխանությունը նորից շարունակի զբաղվել Արցախի, մեր հայրենիքի փրկության հարցով, նրանց մոտ դա չի ստացվել և չի էլ ստացվելու պարտված, ես չեմ պատկերացնում, թե Նիկոլ Փաշինյանը ինչ երեսով պետք է նստի բանակցային սեղաններին Ալիևի հետ նույն սեղանի շուրջ և ինչ պետք է խոսա։ Իդեպ Ալիևը վերջին իր հայտարարություններում բացահայտ ծաղրում էր, դրան որևէ կերպ արձագանք չեղավ ոչ Արցախից, ոչ Հայաստանից իշխանությունների մակարդակով։ Փաստը այն է, որ Ալիևը այսօր իր երազանքներում անգամ նա չի պատկերացրել, որ Շուշին կարող է հայտնել իր վերահսկողության տակ լինի իր տարածքում, նա մի բան էլ, այսպես ասենք, ավելիին է հասել, ինչ որ երազում էր, մենք իրագործեցինք Ալիևի երազանքներից մի բան էլ ավելին, այս խայտառակ կապիտուլացիայի փաստաթուղթը ստորագրելով։ Պարոն Գալստյան, այս 44 օրերի ընթացքում սկզբում ասվում էր, որ ձեր քաղաքական թիմի առաջնորդ Վիտալի Բալասանյանը ռազմական գործողություններին չի մասնակցում, հետո պարզվեց, որ մասնակցում է, հիմա էլ դավաճանական քայլերի մեջ սկսեցին մեղադրել Շուշիի անկման հետ կապված։ Ի վերջո կբացահայտեք, որտեղ էր Վիտալի Բալասանյանը, ինչով էր զբաղված այդ 44 օրերի ընթացքում և ինչու էր նրա անվան շուրջ այսպիսի առասպելներ հյուսվում։ Հենց պատերազմի առաջին իսկ օրերից մենք տեսանք մամուլում, որ այս պատերազմը Facebook-յան հարթակում հաղթանակներ ենք տոնում, ինչ-որ ծրագրեր ենք մշակում, ռազմավարական, ես ռազմական գործիչ չեմ, դրա համար չեմ կարող ասել ինչ ծրագրեր էին մշակում, բայց մի բան փաստ է, որ հայտնի սեպտեմբերի 29-ի մեր հաղթած գեներալների հետ հայտնի նկարը, որը հայտնվեց համացանցում, այդպես էլ դա չոգնեց ի կատարչացվեց, որ այդ մարդկանց ներգրավեն, լիարժեք ներգրավեն այս պատերազմական օրերին մեր հայրենիքի փրկության գործում։ Ինչ վերաբերում է ինչով էր զբաղված, մենք ամեն օր առնչվում էինք Վիտալի Բալասանյանի հետ, նա և դիրքերում տղաների հետ գնում, տեղում հանդիպում խոսում էր և ինչ-որ կերպ փորձում էր իր ունեցած շրջապատով Արտասահմանում և Հայաստանում փորձում էր ինչ-որ ձեպ օգտակար լինել, հիմնականում պահեստազորին, իսկ պաշտպանության բանակի ոչ մի մարտական գործողությունների ոչ մշակմանը, ոչ էլ կյանքի կոչմանը չի մասնակցել, չնայած քանզի մի քանի անգամ դիմել, հորդորել, խնդրել է ընդհուպ, թե Հայաստանի Հանրապետության վարչապետին, թե Արցախի Հանրապետության նախագահին, որ ներգրավեն, վստահեն որևէ ճակատ, որտեղ ինքը իր ռազմական գիտելիքները կարող է կյանքի կոչել, այդպես էլ չարեցին այս իշխանությունները, պատճառները չեմ կարող ասել, պատճառները, մեկնաբանությունները պետք է իրենք անեն, թե ինչու չներգրավեցին ոչ միայն Վիտալի Բալասանյանին, այլ նմանատիպ մեր հաղթած բանակի գեներալներին, որոնք այսօր ի պաշտոնե պաշտպանության նախարարությունում չեն։ Ի վերջո, ովքեր էին դասալիքներն ու դավաճանները, որոնց մասին այդքան խոսվեց ու խոսվեց։ Ճիշտն ասած, ես մեր բանակը, այսպես ասենք, բանակում դասալիքներ չի եղել և չի էլ կարող լինել, և եթե կային դասալիքներ, ապա մենք չտեսանք հերթական ձերբակալությունները, դասալուկությունը դա մանավանդ ռազմական
իրավիճակում ռազմական դրություն հայտարարած երկրում դասալոգությունը դա հանցագործություն է եւ պետք է տեղում տրիբունալի առաջ կանգնեցնենք, չտեսանք նման մարդ։ Սա միայն խոսքեր է, փորձում են իրենց պարտությունը բարդել ժողովրդի վզին։ Մեկը դասալիկներ էին, չէին գնում պատերազմ, մյուսը խուճապ էին տարածում զորքերի մեջ, սակայն տեսանք, որ խուճապը հենց իշխանությունն էր տարածում։ Տարբեր բնույթի ոչ իրականությանը համարժեք իրավիճակը ներկայացնելուց եւ փաստի հետ առնչվելուց այդտեղից էր առաջանում խուճապը։ Պարոն Գալստյան, մի կողմից ասում էին, զորք չկար, զինվոր չկար, դրա համար ստիպված էին այս հայտարարությունը ստորագրել, բայց մյուս կողմից էլ ասում է, որ 25,000 զինվոր ենք փրկել այս հայտարարությունը ստորագրելով։ Այս պարադոքսը ինչպես կբացատրեք, ի վերջո ունենք թե չունենք զինվոր։ Ինչպես արդեն նշեցի, ես ռազմական գործիչ չեմ, բայց իմ համար հարց է առաջանում, եթե զինվոր չկար կամ 25,000 զորք կմնար ծուղակի մեջ, ապա քանի հազար զորքով պետք է 25,000-ին ծուղակ գցեն։ Ծուղակները լինում են 200 հոգի մաքսիմում, որ մի բատալոն, այսպես ասած, ընկնի ծուղակի մեջ 500 հոգով շրջափակեն։ Իմ պատկերացրած ծուղակը դա է։ Իսկ 25,000 զորքին քանի հազար զորք պետք է շրջապակման մեջ թողնի։ Այսօր ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Նիկոլ Փաշինյանը, վստահ եմ լսել եք, նա ասում էր, որ 7 շրջանների հանձնման ուշ թե շուտ լինելու մեջ ոչ մի բովանդակային տարբերություն չկար։ Պարոն Գալստյան, չեք կարծում, որ անգամ 1 ժամը 10 րոպեն կարող էր զինվորների կյանք արժենալ եւ դա այն ամենայնիվ բովանդակային կորուստ էր։ Ճիշտն ասած, բովանդակային տարբերություն ասելը, եթե շրջանների հետ է կապված, ապա ես կարող եմ ասել, որ դա տարածքներին էլ համահունչ չի այսօր, եթե Շուշին չկար նախկին բովանդակային շրջանների մեջ, Հադրուտ չկար, ապա տարածքային առումով կլիներ, իսկ յուրաքանչյուր օր մեր զոհերի վիրավորների քանակը, մարած ընտանիքների ճրակը, որը կարելի էր փրկել օրեր առաջ, մի քանի 100,000 կամ մարդկանց ընտանիքների ճրակ չմարել, բայց եթե դա բովանդակային առավելություն չի կամ բովանդակային ինչ-որ տարբերություն չեր լինի, ես չեմ կարող։ Նիկոլ Փաշինյանը շատ անգամ իրարամերժ հայտարարություններ արել, նախկինում էլ կապիտուլացիայի մասին ուղիղ եթերում խոսած, հաջորդ օրը ժողովրդի տրամադրությունն աստուգում, գիշերը կոչ արեց, որ վնգստացողներին զինվորները կամ պատի տակ սատկացնեն, այսօր ասում է, այստենց քաղաքացիական պատերազմ չեմ հրարում, Նիկոլ Փաշինյանի որևիցե ասած այսօր վստահություն չի ներշնչում։ Իսկ Արայիկ Հարությունյանը երկխոսության կոչ էր անում, դուք պատրաստվում եք երկխոսել։ Արայիկ Հարությունյանի հետ բազմիցս փորձել ենք երկխոսել, բազմիցս փորձել ենք իրավիճակից ելքերի ճանապարհը ցույց տալ, սակայն բոլորս գիտենք, որ մարտի 31-ին Ղարաբաղում Նիկոլ Փաշինյանի անմիջապես հորդորով նշանակվեց Արցախի Հանրապետություն նախագահ։ Եվ այսօր Արայիկ Հարությունյանը նույն ածանցյալն է Հայաստանի իշխանությանը։ Նրանք թե Արցախի, թե Հայաստանի իշխանությունները այսօր իրար համահունչ գործարքների են գնում իշխանությունը աթոռները իրենց պահելու համար, որը որ այսօր դա հայրենիքին տանում է ավելի խոր անդունդ։ Եթե հայրենիքի մասին մտածող իշխանություն լիներ, նույն օրը կհրաժարվեր եւ հնարավորություն կտա հենց այս պահին էլ բանակցությունների արդյունքում գոնե հայրենիքի մի մասը ինչ որ ձև չհանձնելու կամ թունելի վերջի լույսի շանսը կտային, բայց տեսնում ենք, որ չեն պատրաստում անել դա։ Եվ այսօր մենք այս ստեղծված իրավիճակում այլ ելք չկա, որ պահանջվի իրենց հրաժարականը։ Մենք 4 ազգային ժողովում 4 խմբակցություն պահանջել է Արայիկ Հարությունյանի հրաժարականը, փոխանակ նա ժողովրդի, որոնք կազմում են ազգային ժողովի մեծամասնությունը, ի դեպ ասեմ, 4 խմբակցությունները, բացի Ազատ Հայերենի ԿՄԴ Դաշինքից, մնացած բոլոր խմբակցությունները պահանջել են Արայիկ Հարությունյանի հրաժարականը, եւ այսօր ինչ որ մոդելներ են մոգոնում, որտեղ ներգրաված է նաեւ Արայիկ Հարությունյանը իշխանությունը պահելու համար,
Իսկ մենք մեր դիրքորոշումը հայտնեցինք, որ չկա որևիցե կառավարման մոդել, որտեղ մենք տեսնում ենք Արայիկ Հարությունյանի հետագա պաշտոնավարումը։ Պարոն Գալստյան, երբ Հայաստանում պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, միանգամից հայտնվում են մարդիկ, ովքեր ասում են բայելով, ով գա նրա փոխարեն։ Դուք ունեք դրա պատասխան Արցախում, օրինակ Արայիկ Հարությունյանի փոխարեն ու՞մ եք տեսնում։ Արցախում նույն ձև մենք որևիցե անց այս պահին շատ սահմանադրական կազուս է առաջանում, պետք է ստեղծվի խումբ, որը այս իրավիճակում միանձնյա որոշումները կարող է նաև շատ ավելի վտանգավոր որոշումներ լինել, ավելի խորքային ուսումնասիրի ցանկացած հարց և օպերատիվ, ասենք կարող լինի ճգնաժամային կառավարման կոմիտե ստեղծվի, փրկության կոմիտե, անունը ինչ ուզում եք դրեք, բայց դա պետք է լինի բոլոր քաղաքական ուժերից ներգրավված, մի ստեղծված մի մարմին, որոնք պատասխանատվությունը վերցնեն իրենց վրա և երկիրը դուրս անեն այս իրավիճակից։ Այսօր անձի մասին խոսելը, թե Արցախում, Հայաստանում միգուցե եւ մարդիկ ինչ որ անձի են տեսնում, բայց ճիշտ մոդելը ստեղծված իրավիճակում խմբային բոլորը հավասար պատասխանատվություն վերցնեն իրենց վրա, ստեղծել մի մարմին, որին որը վստահություն կներշնչի ժողովրդին և կփորձեն ամեն կերպ այս իրավիճակից ելքեր գտնեն։ Քաղաքական կուլիսներում շրջանառվում է Սամվել Բաբայանի անունը, հնարավոր տարբերակ համարում եք։ Նորից եմ ասում, անձի մասին խոսք անգամ ես չեմ ընդունում, որ ինչ որ անձ կարող է դա անել։ Սա պետք է լինի համերաշխության, ճգնաժամային, չգիտեմ, փրկության խումբ։ Սա միայն կարող խումբ այս իրավիճակում որոշումներ ընդունի։ Անձերից վեր պետք է կանգնենք։ Պարոն Գալստյան, այն հանրապետության նախագահը, որի ղեկավարը Արայիկ Հարությունյանն էր, այդ տարածքներով համենայն դեպս այս պահին չկա, հա, զիջումներ է եղել եւ այլն եւ այլն։ Հիմա Արայիկ Հարությունյանը որ տարածքների նախագահն է։ Արայիկ Հարությունյանը, քանի որ ձեռքը դրել է Աստվածաշնչին և Սահմանադրության երդում տվել, որ ինքն է պատասխանատու տարածքային ամբողջականության և այն տարածքում, որտեղ ինքը ընտրվել է նախագահ, այլևս այդ տարածքը գոյություն չունի, օր առաջ պետք է հեռանա։ Նա չի կարող այսօր լինել այն երկրի նախագահ, որ ոչ թե կիսել է, այլ քանի տոկոսն է, 70-80% հանձնել է այդ տարածքների։ Գիտեմ, մի մասը պատերազմով մեր հերոս զինվորների կյանքի շնոր գնով, մյուս մասը տեսակ, որ մի խայտառակ փաստաթղթով։ Այն դեպքում, երբ որ ազգային ժողովում բազմիցս նման հարցադրումներ եղել են և մենք բազմիցս նշել ենք, որ այսօր իշխանությունը դուք եք և դուք պետք է և որոշում կայացնեք, և ձեր որոշման համար պատասխանատվություն կրեք։ Իսկ որոշումը կայացրել են, այսօր պատասխանատվությունից խուսափում են և պատասխանատվությունը դնում են ժողովրդի վրա, որը որ անընդունելի է, այն նույն ժողովրդի վրա, որը իր ժամանակին այսպես թե այնպես վստահություն է քվե է տվել Արայիկ Հարությունյան, բոլորին հուսախապ է արել և այսօր փորձում են նույն ճանապարհով շարունակում են իրենց գործելաուղիը։ Փաստորեն սահմանադրական ճգնաժամ էլ կա այլևս Արցախում, քանի որ այն սահմանադրությունը, որը կար, հիմա այս տարածքներին ու իրականության հետ չի համապատասխանում։ Իհարկե կան, եթե մենք նույն ձև այն վայրը, որտեղ նա տվել է իր երթմնակալությունը, այլևս հայկական չէ, հայերի վերահսկողության տակ չէ, պատմականորեն մեր հայկական Շուշին այսօր Ադրբեջանի վերահսկողության տակ է, այսօր նրանց վարած սխալ քաղաքականության արդյունքում ադրբեջանցի բխծում են մեր հայոց եկեղեցին։ Միթե սրանից ավել էլ ինչ պետք է լինի, որ այս իշխանությունը ընդունի իր պարտությունը։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչ պետք է լիներ, որ իշխանությունը իր պարտությունը ընդունի և եթե կա հայրենասիրություն, հնարավորություն տանես հայրենիքին, մի մասը փրկենք։ Այսօր սահմանամերձ գյուղերի ոչ միայն 5000-ից ավել ընտանիք մնացել անօթևան, սահմանամերձ գյուղերը արդեն մեր Ստեփանակերտը սահմանամերձ արդեն, Ստեփանակերտում ով պետք է գա բնակվի։
Այս պահին ովքեր կան մնացել պարոն Գալստյան, Ստեփանակերտում բնակչություն կա թե չկա։ Ստեփանակերտում նոյեմբերի 7-ից հետո համարյա թե բնակչություն չկար, բոլորը խուճապի մեջ, իշխանության կողմից տարածված խուճապից, խուճապար լքեցին Ստեփանակերտը։ Հիմա ջանքեր է գործադրվում, կան նաև այնպիսի մարդիկ, որ այսօր Երևանում շատ ահավոր վիճակում են, մի սենյակի մեջ 7-8-10 հոգի են բնակվում։ Դրանք, այսպես ասած, կամա թե ակամա վերադառնում են, մի հասկանալու թե հասկանալ թե ինչ է կատարվում, փորձում են հասկանալ ինչ է կատարվում, կարող են շարունակել բնակվել Ստեփանակերտում, թե չէ։ Մարդիկ իրենց տներն այրում էին, գերեզմանները քանդում և հեռանում, դուք արդյոք սահմանում եք ճիշտ քայլ, թե այն ամենայնիվ պետք է դեռ սպասել և ինչին սպասել։ Սա ևս մեկ անգամ փաստում է, որ այդ մարդիկ այնքան են հուսալքվել, որ ոչ մի կոչի, որ Արցախի Հանրապետության, այսպես ասած, նախագահը կոչանում, որ չայրել, չեն ենթարկում, որովհետև վստահություն չունեն այդ մարդու հայտարություններում։ Եվ ամենից ցավալին այն է, որ տուն վառած հայը երբեք իր օջախը հայը չի վառել։ Այսօր հայը իր օջախը վառելով ցույց է տալիս, որ նա չի ուզում իր տարիներով քրտնինքը անցնի ադրբեջանցիներին։ Հուսահատ վիճակում են մարդիկ։ Այսօր այս հուսահատության մեջ պետք է ինչ-որ վստահություն ներշնչվի, և սրան չպետք ասա ցնցումներով լինի։ Սա օր առաջ, րոպե առաջ պետք է հասկանա գործող իշխանությունը, և թույլ տան, նորից եմ կրկնում, թունելի վերջի լույսի շանսից օգտվենք։ Պարոն Գալստյան, ռուս խաղաղապահներն այլևս Արցախում են, հետարքի որևէ կերպ պատկերացում կա, թե նրանք ինչպես են պաշտպանելու, ում են պաշտպանելու, եկեղեցիների անվտանգությունը պահպանվելու է, չի պահպանվելու, ճանապարհ տրվելու է, չի տրվելու, մի շարք հարցեր կան, հա, այստեղ, որ նաև որևէ կերպ առնչվելու է ազգային ժողովին Արցախի։ Այո, իհարկե, այս բոլորը հարցեր է, որ այս հարցերի պատասխանը դեռ ոչ մեկ չունի, քանի որ սա բանակցությունների արդյունքում պետք է այս ամենը փորձվի մաքսիմում հայանպաստ տարբերակներով այս ամենը կազմակերպի, իսկ հայանպաստ իշխանության պետք է ունենանք։ Եթե այս իշխանությունը, Վիտալի Բալասանյանը 2 տարի է խոսում է, որ սա ծրագիր է, որը կյանքի է կոչվելու, ժողովուրդ չէին հավատում, փնովում էին, դավաճան էին փորձում հանեին, ասում էին զառանցում է, այսօր առնչում ենք այն նույն փաստի հետ, ինչ խոսում էինք թե ընտրությունների ժամանակ, այսօր մի սենց պարզ ճշմարտություն ասեմ, մարտ ամսին ընտրությունների ժամանակ շրջերով նույն Հադրութ քաղաքում և Հադրութի տարբեր գյուղերում մարդկանց հարց էի ուղում, ասում էի, ով եք, ում չեք, չի ուզենա Ալիևը տեսնի Արցախում գլխավոր գերագույն հրամանատար։ Բոլորը միաձայն ասում էին Վիտալի Բալասանյանին։ Եվ երբ որ հարցնում ենք, բա ինչի չընտրեցիք Վիտալի Բալասանյանին, ասում էին, ախր Նիկոլը չէր ուզում, որ ինքը լինի։ Հետարքի է, դուք Արցախում ևս 44 օր վստահ եք, որ հաղթելու ենք, թե այդ էйֆորիան կար միայն Հայաստանում։ Հույս ունեինք, այսպես ձևակերպեմ, հույս ունեինք, որ գոնե կգա մի պահ, որ կհամախմբվեն, տենց էլ համախմբում չեղավ։ Ղարաբաղում մենք փաստորեն տեսնում էինք այն, ինչ կատարվում էր, պաշտոնական լրահոսը իրականությունից կտրված հայտարարություններ էր անում, տակտիկական նահանջ, ծուղակ ենք ստեղծում, և վերջում մենք հայտնվեցինք այդ ծուղակում, և այդ ծուղակի վերջին հայտարարությունը մենք փրկեցինք Ստեփանակերտը, դա մեր ծուղակն էր, մեր սարքած ծուղակում հայտնվեցինք մենք։ Պարոն Գալստյան, դուք վերադառնում եք Արցախ, հետարքիր է, ինչ օրակարգով և ինչ քայլեր եք պատրաստում այնտեղ անել։ Իմ ընտանիքը, իմ օջախը այնտեղ է, ընտանիքս ճիշտ ասած Հայաստանում է, քանի որ դեռ պարզ չի Արցախում դպրոցների մասով, երբ դպրոցներ կբացվի, կապը նորմալ չի աշխատում այդ հեռավար դասընթացների, 3 անչափահաս երեխա ունեմ։ Այսօր Հայաստանում եմ, փորձում են ինչ-որ ձև այս ամենը մի քիչ հասկանանք ինչ է կատարվում, կոմունիկացիաները բնականոն կյանքին վերադառնալը ինչ ուղղությամբ լինելու։ Ես իմ պապական օջախում եմ առ այսօր ապրում, և
անելու եմ ամեն ինչ, որ շարունակեմ ապրել այդտեղ, որ նույնպես չվառեմ իմ օջախը դուրս գամ։ Բաքվի Սումգայիթի ջարդեր տեսած հայը կկարողանա այսօր ջիհադիստների եւ ադրբեջանցիների արանքում գոյատևելու ապրել Ստեփանակերտում։ Հայը միշտ էլ այսպիսի իրավիճակներից ելքեր գտել են, բայց պետք է ստեղծվի այդ նպաստավոր պայմանները, որպեսզի իմացող մարդիկ փորձեն ելքեր գտնեն այս ստեղծված իրավիճակից։ Եթե չլինի Արայիկ Հարությունյանի և Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, արդյոք վաղը կորցնելու ենք Հայաստանը։ Չեմ ուզում խոսել մեր ևս կորուստներից, բայց ով էր մտածում սրանից մեկ ամիս առաջ, թեկուզ պատերազմը արդեն սկսված, որ թուրքը կարող է հայտնվել Շուշիում։ Ոչ մեկի գլխով չէր անցնում այդ։ Եվ չեմ ուզում կանխատեսումներ գուշակություններով զբաղվեմ, չեմ ուզում այսքանից հետո նորից կորուստներից խոսամ, սրանից հետո մենք պետք է ձեռբերումներ ունենանք։ Հերիքա ինչքան կորուստներ ենք ունեցել։ Ճիշտ չի այսօր ժողովրդին տրամադրել ևս նույն ձևի կորուստներին, այսօր ժողովրդին պետք է փրկություն առաջարկել այս ստեղծված իրավիճակից և խոսել հետագա հաղթանակների մասին։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Ձեզ շնորհակալություն։